վարչա պետի կոչին եք հետևում։ Այո։ Բա ինչի եք գնում, ինչ ակնկալիքով, ինչի համար։ Մենք մի աշխարհ դզեն, մեր երկիրը։ Ահա։ Մեր երկիրը դզելու համար, վերջապես այս կաշառակերներից բրցնելու համար։ Ովքեր են կաշառակերները։ Սերժը, Քոչարյանը եւ շարունակ մյուսները։ Ամենագլխավորը մոռացար, գլխավոր կաթողիկոս Բեն։ Այո։ Այնտեղից է հարկավոր բնաջնջելս արմատախին անելս լկտիներին։ Ձեզ ինչ-որ մեկն է ասել, որ գնաք, թե դուք ինքնական որ ոչ մեր չի կարող ստիպել։ Ինքը իր գետակին ունի, որ ազնա մեր չի ազնա։ Վանաձորից եք։ Ստեփանավան։ Ստեփանավանից եք։ Ծերանն ազգան նկասեք։ Ինչի։ Կա նկարվել եք արդեն։ Նկարվելո։ Ես իմ անունն ասում եմ։ Ուզում եմ։ Հայ անուն ի՞նչ ալնա։ Անդրանիկ Ասլանյան։ Ձերանն ասկանունն է։ Ասացի Անդրանիկ Ասլանյան։ Պարոն Ասլանյան, ուր եք գնում, ինչի համար։ Ես պարոն չեմ, թոշակառու եմ։ Դուք էլ եք Ստեփանավանի։ Ոչ, ես Հայաստանից եմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Ստեփանավան Հայաստանի մեջ չմտնում։ Ոչ, ես Վանաձորից եմ, Ղարակրիսից, Կիրովականից։